ասպարեզում, ոչ մի նոր մարդ էլ չի կարա գա, գլուխը կուտեմ տեղ չի հասնի։ Արցախը տվեցին, իրանց որ լսում ես, իրանք սաղ ճիշտ են ասում։ Նրանք իրանց ասած նախկինները ասում են, դուք եք տվել, ճիշտ են ասում, ձեր իշխանության օրոք սրանք էլ ճիշտ են ասում, ասում են ձեր նշանակած, ասել իրանք սաղ էլ ճիշտ են ասում։ Որովհետև իրանց չի հետաքրքրում Արցախը, իրանց փողի բազար է հետում, ով այնտեղ ով ինչ կբռնի։ Նույն մարդիկ, ովքեր այնտեղ էին կանգնած խոսում նույն դեպքով, դեմքով, այնտեղ աղջիկ կար, այդ Ղարաբաղում այնքան խոսած տվին, հիմա էլ եկել է մեր ազգային ժողովում է կանգնել խոսում, սա Հայաստանն է կտան։ Սրանց ամեն ինչի գործողությունների վերջը էդ է, տանելու են դրան։ Ախպեր, դուք այնտեղ խոսում էիք երեկ, չի, հիմա եկել եք ստեղ խոսում։ Ես չեմ հասկանում ինչ է, դե վար են տալի երկիրը։ Վար են տալի, ես սրա վերջը սովետի ժամանակ պահեստապետներ կային, այդ պահեստը ընդունված ձև էր, որ թալանում էին, բան տենում էին, հետո չեն կարա տեղը դնեն, թալանվածը, պաժառ էին տալի։ Հետո Բեխեսից գալիս էին, այդ Բեխեսի աշխատողներին մի երկու կոպեկ գցում էին, այդ ձև ջրում էին, գնում էր, վառվաղ պահեստը, բայց թալան կերել է, էլի։ Բա Արցախը խի են այդ ձև թալանում, ասում են թալանում են, թալանում են, թալան, բան չէին թալանում։ Գիտեն, չէ, վերջում պետք է վառվի, էլի, վառն պրծան։ Հիմա էլ ստե են անում նույնը,